թվականները տակը ստորագրեն, որ նման դեպք ունենա, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող Դիտորդներն էլ են պարտադիր դիտորդներն են, ինձ թվում է ԶԼՄ ներկայացուցիչներն են արձանագրեն, որովհետև սա Գտնվում ենք 3104 տեղամասում, այստեղ դիտորդական աշխատանք է իրականացվում եւ նկատեցի, որ մի կին բավականին շահագրգռված է, թե ովքեր են գալիս մասնակցելու քվեարկության։ Կա ձեռքը ցուցակ, համարակալած, բավականին մեծ ցուցակ, որը նկարած կա ինձ մոտ այս պահին, որտեղ ինքը նշումներ էր կատարում, այսինքն այն մարդուն, ով ակնհայտ ճանաչում էր մարդկանց, գալիս բարևում էին, իրեն ժպտում էին, ու ինքը դրանց նշումներ էր կատարում։ Նկարեցի, ամեն ինչ իրականացրեցի, նոր հրավիրեցի բոլորի ուշադրությանը, խնդրելով հանձնարարել համապատասխան միջոցառումներ, որտեղ սա ընտրակեղծիք է, ընտրակեղծարարություն, սա գաղտնիության խախտում է, սա ակնհայտ պլանավորած եւ որքանով նաեւ կա տեղեկատվություն, ասում են այդ կինը աշխատում է պոլիտիկանում, հիվանդանոցներից մեկում, փաստորեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության վստահված անձը, նաև իր կոլեկտիվին էր միգուցե կարամ ենթադրեմ բերում ու վերահսկում էր, թե կոլեկտիվները գալիս են քվեարկության, թե ոչ։ Արձանագրելուց հետո, բարձրաձայնելուց հետո միանգամից պատռեց, եւ ես ոչինչ չեմ արել, ես ասում եմ ինչն է պատճառը, ինքը հենց ինքը անձամբ պատռեց, բայց նկարները կա բնականաբար, եւ ես ասի ինչ է, ինչի համար պատռեցի, բայց պատռեցի, որ դուք չտեսնեք, դա իմ անձնական ցուցակն էր, ակնհայտ է, որ ընտրակեղծիք է, ոստիկանությունը ասում է արձանագրությունը արդեն բացել են խախտման, հիմա նաև արձանագրություն է կազմում հանձնաժողովը ու հուսանք մինչև վերջ կգնա, եթե իրենք չգնան, մենք որ հաստատ հայացք Իսկ հանձնաժողովի նախագահը չէր ուզում արձանագրել։ Չէ, հանձնաժողովի նախագահի հետ խնդիր չէր ուզել արձանագրելու խնդիր չենք ունեցել, ինքը արձանագրում էր, ուղղակի ոստիկանությունը բավական ուշ արձագանքեց, մոտ 15-20 րոպե մենք սպասում ենք ոստիկանության աշխատակիցներին, մինչև տեսնում ենք բոլոր լիքն են ոստիկանները։ Այսինքն այս սա էլ ակնհայտ ինչ որ մի բանի էին սպասում, միգուցե հրանգ էին սպասում գալ գործողություն։ Այդ կինը ուղղակի քաղաքացի է, ընտրող է։ Չէ, կինը քաղաքացի, այն կինն էր հենց։ 40 հոգի ընտրող, ճիշտ է։ Համար եմ նշի, քանի հոգի են մտել ժամով։ Իսկ կարող եք նշել ինչի համար եք։ Ինձ համար, ընդամենը ինձ համար, թե ընտրող ազնիվ խոսք, եթե դա հանցակ եք համարում, ավելի ընդհանրապես չխոսեք, քան ձեր անունը ավելի վատաբան եք։ Էդ ես ձեզ ասում եմ, ձեզ վճարել են, ձեզ պարում են։ Հարգեք, հա, վճարել են։ Մեկ է քեզի են վճարել։ Վճարել են։ Բայց ես նախագահին ինչ արեցի։ Հա ունես, բայց այստեղ գործառույթ է անում, հարգելի։ Պարոն մայոր, մեր հետ կապված չի, ես հիմա ձեզ ասեմ, դուք ընտրական պրոցես եք խաթարել, խնդրում եմ, ուրեմն ասի պարոն մայոր, դուք ներս եմ գտնվելու իրավունք չունեք, միջադեպ եղել է, կարաք, ուրեմն, երբ որ ձեզ նախագահ կդիմի, այս նախագահ կվերջացնի, կմոտենա ձեզ, խնդրում եմ տարածքը ազատել։ Դիմել, նա ներս եմ։ Շնորհակալություն։